Այս Ժորջան, այսօր խամխախ որ կոչվում է Վիննեսը։ Երկու վիդեո առաջ ես նորից այսպիսի վիդեո եք ցե, բայց այն ուրիշ տեղ էր, ես ուրիշ տեղը։ Ստեղ Մերկենստի ինչ կա։ Ա, ստեղ կարելի ընդրկ քանի հոգի անգնում հետևիցդ։ Կեզ մի քիչ դժվար է դնեմ, ասի։ Վերջ, մեր հետ ընգնելու երկու հոգի։ Ես են մյուսի շարնակությունը։ Լավ, կյանքեր կա։ Դե էտի վասքնը։ Ես սովա։ Տեսակ, այն սև բանն էր, որ կար։ Լավ գնաց ենք ում։ Ոնց ասկացա, Էվիլնեսը նա հետևից ընգնում ու այս սև ծուխը։ Չգիտեմ, ծուխի նմանը։ Բայց ընդը գրած էր հոգի։ Լավ, ինչ պտի անեմ։ Անձըց սերիոմ ես իրան բաց թողաց է էվել նյասայն, հիմա ինչ պտի անեմ։ Պախնեմ ստեղց։ Ես ինչ էր։ Ինչ որ դուրս չի գալիս իրավիճակը։ Մեռա։ Բան չջոգա ինչ որ։ Ա, մնաց երկու հատ բան գտնեմ այդ գլուխներից։ Որզա, պտի հավքեմ դրանք։ Աստել չիրիպն եմ դնելու, որ համանգը ագտնեմ։ Սաղ տեղրը պտի հիշեմ։ Ստեղ որ բրնում եմ, ոնց ասկացա կյանքիրը հետում ապտնդի ապտիչկը կտա որտև։ Ում տա ապտիչկաները պետ գալու հելը որ։ Հանց ես անգամ չերի պստե է տեսը։ Մսը էլի տեղ կա։ Մողացել է Վիննեսը այմ ասին։ Էլի։ Ան, սկսես դժվարանալ։ Լավ մնաց անցնեմ։ Չէ կայնում եսի, դե կայնի։ Կարացա։ Ասպում մնաց մի հատ։ Այս ընտեղն է որտեղ եկել է։
Են հոգին ուրա ինչ որ չեմ տան իրան։ Էվիլնեսեն ու հոգուն ինչ որ չեմ տասը երկրվաղթ։ Հան դուր կա, բաց է թողում եսը։ Մնաց ընդամնը մի հատ, ուր է է։ Ստե չկար, այստե չեմ նա, ապտիշկը, ավելավա չերի պաններ, այստե չէ եկե, այն իչ ծեն էր, Էլի ապտիչկը լավա հիշեցի, պիչանում սպանր։ Աստեից ես եկ էլ մեր կնդ մեր ուրեմ էթում։ Աստեր չերիպը։ Հիմա ինչ։ Ես ավել է իշտեր կան անցածը։ Ձերը կարնում։ Ապե ոնց գամտը։ Մենչ անցնեմ, կմերնեմ։ Ինչոր չէ ասկացը։ Կաստ է։ Հա, եսի սուրծ էր, ստեր էտի։ Դավայ։ Մնաց միատ է։ Ես գիտե վերջ էր։ Սա խավքել է։ Հոգին։ Հիմա ինչ։ Ես ինչը։ Չէ է տեսը։ Երկ են, կաղալի կողով պտետամ, չէ, ես կոմ, չէ, այկ եկ մտացենք, կաղա հետև անց պտետամ, դես ընց առած, որ չանցնեմ ես խաղը երբեք, առակ վազելով ու դպործեմ, չէ, ստա թարնել չինում է, որ թարնեմ, Իսկ եսքում չեմ։ Սենց չի ինչոր չեմ ասկան մեսիմ։ Աստյանքը անտեսան էլ աստիճան ունի։
Լավ, եկեք pauza-ի դնեմ, մի հատ հասկանամ ոնց են անցնում ու շարունակենք։ Չէ, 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 ել չեմ հասկանում ինչ անեմ։ Ամեն ձև փորձեցի, որ անցնեմ, չի անցնում, տեղ չկա այստեղ։ Անտեսանելի ոնց որ անցած անգամ որ անցա։ Չեմ հասկանում ինչ անեմ այստեղ։ Ամեն ինչ փորձեցի արդեն։ Նետում մարկին գնում եմ։ Թռնելը չինեմ։ Հետևան սփորձել եմ։ Նա փորձը մայստը մտնել, չէ չինեմ։ Հասկացա, էսի շարժվումա։ Ես ասում ինչ եմ վաղտ էսի չկար։ Հիմա պարզ ամեն ինչ։ Ես պտի Այ Վերջ, տարաստը գցեցի։ Հիմա կարանք անգի շարնակենք։ Հոգին ես նոր դեմս էր։ Հան արեց ինչ որ պետք էր։ Հիմա ինչ։ Ա, ասում ես հաջողվեց այս ուժսից դուրս գա, իսկ են տունը որ աղել է, ես ծախեցի։ Վերջ էսքանով ավարտեցինք էս խաղը, եթե ձեր դուրի եկավ, չմոռնեք լայք դնել և բաժնորդը գրվել, որ ինձ տեսություն։